Բրազիլիա կան վայրի ջունգլիներից հավաքված էկզոտիկ բույսերը գիտնականները կարողացան վերածել հրաշք դեղամիջոցի, որը ամբողջությամբ օրգանիզմը ազատում է ցավերից, մաքրում է այժմը, մաքրում է ողջ օրգանհամակարգը եւ օրգանիզմը սկսում է աշխատել ավելի լավ, ավելի երիտասարդացած եւ օրգանիզմից հանում է այս դեղը ողջ թունավոր նյութերը եւ դուք կտեսնեք թե ինչպես է դա տեղի ունենում։ Երեկոյան քնելուց առաջ կպցնում եք այդ դեղամիջոցը ձեր ոտքի տակ, առավոտյան հանելիս կտեսնեք, թե ինչպես է դեղամիջոցը սևացել։ Դա նշանակում է, որ ձեր օրգանիզմից դուրս են եկել մեծ քանակությամբ թունավոր նյութեր, որոնք ձեր կյանքին եւ առողջությանը մեծ վտանգ են հասցրել եւ որոնք կարող էին դառնալ մի շարք ծանր հիվանդությունների պատճառ։ Սա լավագույն նվերն է ձեր համար, ձեր հարազատների համար։ Զանգահարեք հենց հիմա, ստացեք տվյալ դեղամիջոցը, օրիգինալը, երկրորդ անգամ գնելու դեպքում էլ կստանաք զեղչ։ Եվ այսպես ուշադրություն առավոտյան տարածվեց տեղեկատվություն ռուսական Telegram-յան ալիքներից մեկով, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի կյանքը փրկել չի հաջողվել։ Ըստ Telegram-յան այդ ալիքի, Ռուսաստանի նախագահական են մեկնում շտապօգնության բրիգադներ, որոնք Պուտինի կյանքը փրկելու համար գործողություններ են իրականացնում, բայց նրան չեն կարողանում վերակենդանացնել եւ ժամանումից մեկ ժամ հետո դադարեցնում են վերակենդանացման փորձերը։ Այսպիսով Ռուսաստանի նախագահը մահանում է ըստ այս տեղեկատվությունների։ Դրանից հետո Պուտինը չի երևացել եւ նրա խոսնակը Պեսկովը հայտարարել է, որ այդ լուրերը անհեթեթություն են։ Իհարկե, Ռուսաստանի նախագահի մասին այս պատերազմական իրավիճակում նման տեղեկատվություններ շատ կարող են լինել, բայց այս տեղեկատվությունը դեռևս այնպես է հերքվում, որ շատ թույլ են հերքում, կարծես ինչ-որ բան այն չէ, կարծես կամ իրենք են այդ տեղեկատվությունը տարածողները Պուտինյան իշխանությունից, կամ էլ ուղղակի իրենց համար դա անլուրջություն է և փորձում են շատ ժամանակ չտրամադրել նման հարցերին։ Եվ այսօր այս պետությունը ունի շատ մեծ պրոբլեմներ, բայց իրենք տարապում են Հայաստանի խնդրով, ռեպորտաժներ են պատրաստում, նվիրում են Հայաստանի իշխանություններին և կարծես թե դրանով իրենք ուզում են ասել, որ իրենք առավել են, քան Հայաստանը, և տարածաշրջանում Հայաստանը պետք է և պարտավոր է մնալ Ռուսաստանի Դաշնության ստրուկը։ Հայաստանը Ռուսաստանից հեռացել է և անվերադարձ, Ռուսաստանը այլևս գոյություն չի կարող ունենալ տարածաշրջանում ռուս-ուկրաինական պատերազմի դադարեցումից անմիջապես հետո, որովհետև իրենք քանդել են ամբողջ իրենց տնտեսությունը, ռազմական և քաղաքական բոլոր ռեսուրսները իրենք կործանել են, մի պետություն են դարձել, որ չի կարող երկար գոյատևել, քանի դեռ իշխանությունում են Ռուսաստանի այսօրվա ղեկավարությունը։ Եթե Պուտինը ինքը իր մահով չմահանար, ապա հոկտեմբերի 27 Ռուսաստանում լինելու է և անելու են այն մարդիկ, ովքեր որ Ռուսաստանի իշխանությունների կողմից ստիպողաբար տարվում են ռազմական գործողությունների, անունը դնում են պայքար հանուն հայրենիքի, բայց ռուս-ուկրաինական պատերազմը դա Ռուսաստանի իշխանությունների ձախողված որոշումն է, որի հետևանքը լինելու է իրենց իշխանության տապալումը։ Իսկ թե իրենք ինչպես են Հայաստանի Հանրապետությանը վիրավորելու, տակից դուրս գալու, իրենք դրանով արդեն իսկապացուցեցին, որ հայ-ռուսական հանրապետությունները ձախողված է և ձախողողը եղել են իրենք, և Ռուսաստանը այլևս ցանկություն չունի Հայաստանի հետ աշխատելու, և Հայաստանն էլ ցանկություն չունի Ռուսաստանի հետ աշխատելու։ Իսկ ինչ կլինի Ռուսաստանում ապրող մեր հայրենակիցների ճակատագիրը, դրա ամբողջ պատասխանատվությունը ընկնելու է Ռուսաստանի Դաշնության իշխանությունների վրա։ Նրանք են ամեն կերպ լարել հարաբերությունները և նրանք են փչացրել այնինչ, որ եղել էր, եթե մինչև այսօր Հայաստանի ժողովուրդը հարգում էր Ռուսաստանը որպես պետություն, ստացավ Ռուսաստանից հարված նույն այդ ժողովուրդը և հիմա տեսնում է, թե
ովքեր են դաշնակիցներն ու ովքեր են թշնամիները։ Եվ այսպես ուշադրություն ամբողջ հայության հետաքրքրում է, թե ինչպես ստացվեց, որ Ղարաբաղի իշխանությունները ձերբակալվեցին, բայց ներկա այս իշխանությունը, որը որ 10 օր ղեկավարեց, հետո գնաց զիջումների, այն էլ ամբողջական հանձման, միանգամից եկավ Հայաստան, առանց խոչընդոտ մարդիկ ադրբեջանական պոստը անցել են, մուտք են գործել Հայաստանի Հանրապետությունը։ Մարդիկ, որ Արցախը տվեցին, մի բան էլ թուղթ ստորագրեցին, որ այնտեղ կա հայկական զորքեր ու այդ զորքերը պետք է լուծարվեն, զենք զրահատեխնիկա նվիրեցին Ադրբեջանին, ձեռքերը թափտալով եկան Հայաստան ու այստեղ բազմել են իրենց դղյակներում, այն դեպքում, որ 100,000 մարդ անտուն անորոշ կարգավիճակում է գտնվում, իրենք պատասխանատվության չենթարկվեցին, ադրբեջանցների կողմից էլ աչքաթող եղան ու ազատ արձակվեցին։ Ազգային անվտանգության ծառայությունը, մենք գիտենք, որ զբաղվում են այս մարդկանցով, շուտով Ղարաբաղի նախագահը կներկայանա ԱԱՑ հարցաքննության, և նա նաև խոստացել է հանրային հեռուստաընկերությանը տալ հարցազրույց և պատմել այն մասին, թե ինչ է կատարվել Լեռնային Ղարաբաղում և ինչպես տեղի ունեցավ իրադարձությունները այս վերջին շրջանում և որքան մեղավորություն ունեն իրենք և որքան մեղավորություն ունեն Հայաստանի իշխանությունները ըստ իրենց։ Հայաստանի իշխանությունը մեղավորություն չունի, որովհետև ինքը չուներ հնարավորություն խառնվել այդ պատերազմին, որովհետև պատերազմը կշարունակվեր մինչև այսօր, և Սյունիքում ու Տավուշում կլիներ պատերազմը, իսկ իրենք Ղարաբաղցիները ամեն ինչ անում էին, որպեսզի Հայաստանը ներքաշվեր այս ռազմական գործողությունների մեջ, բայց Հայաստանը չներքաշվեց։ Նույնիսկ որ Հայաստանը ներքաշված չէր այս պատերազմում, իրենք փորձում էին թղթաբանությամբ կամ իրենց գործողություններով ադրբեջանցների հետ խոսելիս ցույց տալ, որ մենք մեղավոր չենք, հայկական բանակն է, սա դուրս կգա, ամեն ինչ լավ կլինի, Ադրբեջանն ասավ չէ, հայկական բանակ կամ այլ բանակ էստեղ չի լինելու, դուք էլ չեք լինելու, վերկացեք, գնացեք կամ էլ կմորթվեք, ու մի քանի հոգու մորթեց, ինչպես թուրքական ձեռագիրը բոլորիս իհարկե հայտնի է, այնտեղ հայչերը կարող ապրել, նրանք մարդասպաններ են, և այդ ազգը, այդ ցեղը, վայրի պետք է ամենաքոքից վերածվի։ Սա շատ դաժան հայտարարություն է, բայց մենք խոսում ենք ազգ ահաբեկիչների մասին, իրենք ահաբեկիչներ են, և ահաբեկչությանը գիտենք, թե ինչ պատասխան են տալիս, եթե այսօր Հայաստանը ոչնչացնի ամբողջ Ադրբեջանը, դա կնշանակի, որ ամբողջ աշխարհը ազատվեց հերթական ահաբեկչությունից։ Արայիկ Հարությունյանը նստած է Բաքվի բանտերում, և որոշակի տեղեկատվություններ են պատտվում ադրբեջանական լրատվամիջոցներում, որ նրան անձամբ այցելել է Ալիևը, իսկ թե ինչ են խոսել հայտնի չէ, բայց ըստ էության Ալիևը պետք է գնար և ստորացուցիչ իրենց հայտնի պահվածք դրսևորեր Արայիկ Հարությունյանի նկատմամբ։ Ադրբեջանի նախագահը ամբողջ հայության մահն է ցանկանում, և բնականաբար դա փոխադարձ է, հույս ունենանք, որ մի օր նոր Սողոմոն Թելելյան կգտնվի, և Ադրբեջանի նախագահ Ալիևի վիզը կկտրվի, և նմանատիպ ադրբեջանցներ, ովքեր որ մեղադրվում են երեխաներ և խաղաղ բնակչության սպանությունների մեջ, ավելի դաժան մահի կարժանանան։